Եթե չձեռնարկվեն նոր միջոցառումներ, առաջիկայում Հայաստանում կգրանցվի կորոնավիրուսի 5930 նոր դեպք։ Հաստատված դեպքերի 30%-ը կհոսպիտալացվեն, իսկ նրանց 3%-ը ինտենսիվ թերապիայի կարիք կունենա։ Նշում է առողջապահության նախարարության ներկայացուցիչ Ռոմելա Աբովյանը և ևս մեկ անգամ հիշեցնում վարակվածության աստիճանը նվազեցնելու համար հոկտեմբերի 1-ից կամ պետք է քաղաքացիները պատվաստվեն, կամ երկու շաբաթը մեկ ՊՇՌ թեստի բացասական պատասխան ներկայացնեն։ Աբովյանի խոսքով արդեն մի քանի կազմակերպություններ դիմել են պատվաստվելու համար։ Մենք հուսով ենք, որ այս գործընթացի ապագայում մենք ունենանք բավականին լուրջ ցուցանիշներ, և նորից ուզում եմ նշել, որ միայն պատվաստումները կարող են թույլ տալ կառավարել այս վիրուսը, և ոչ թե հակառակը, այսինքն մենք գտնվում ենք այնպիսի վիճակում, որ մենք այսպես ասած կախվածություն ունենք այս վիրուսից, և դա բերում է տարբեր և առողջապահական բեռի, և տնտեսական բեռի, և նաև ինչու՞ չէ, նաև մեր բնակչության ուրեմն վրա բավականին լուրջ ազդեցություն է ունենում։ Չկա իրավական որևէ կարգավորում կամ պահանջ, որ գործատուն աշխատողին կարող է ազատել աշխատանքից չպատվաստվելու պատրվակով։ Դա հնարավոր կլինի այն դեպքում, երբ հանրային ծառայության օրենքի մեջ իրականացվեն փոփոխություններ։ Եթե նախագիծ ընդունվի, ապա նոր դրանից հետո կոնկրետ հնարավոր կլինի հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների մասով նման կարգավորումներ կիրառել, այսինքն պահանջել, որ եթե չի ներկայացնում, ապա կարող է ապա ազատվում է աշխատանքից։ Իրավիճակով պայմանավորված տեսչական մարմինը պարբերաբար ստուգայցեր է իրականացնում տնտեսվարող սուբյեկտներում։ Առաջնահերթություն է տրվում ռիսկային գոտում հայտնված կառույցներին, որտեղ կան 3 և ավելի վարակվածության դեպքեր։ Խախտումների արձանագրման դեպքում սահմանվում է տուգանք։ Ֆիզիկական անձը տուգանվում է 10-ից 20,000 դրամի չափով, իսկ իրավաբանականը 40-ից 120։ Մենք կարող ենք նույն օրվա մեջ տվյալ հիմնարկ հաճախել երկու անգամ օրինակ, և որևէ սահմանափակում չկա, մենք կարող ենք մեկ շաբաթվա մեջ, դա կախված է նրանից, թե տվյալ գործատուի մոտ քանի խախտում է հայտնաբերվել։ Եթե այնտեղ խախտումները շատ են և տրվել է կարգադրագիր, որով պետք է վերացնեն խախտումները, բնականաբար այնտեղ կրկնակի ստուգայցեր են իրականացվում, որպեսզի պարզենք ինչքանով է կատարված մեր կարգադրագրի պահանջները։ Ինչ վերաբերում է պատվաստվելուց հետո կրկին վարակվելուն, առողջապահության նախարարության ներկայացուցիչը նշում է, եթե անձը պատվաստվել է կորոնավիրուսի դեմ, նա արդեն ունի հակամարմիններ, և վարակվելու դեպքում վիրուսի վերարտադրողականությունը նրա օրգանիզմում շատ ցածր է լինելու, ինչը նշանակում է, որ նրա այլանձանց վարակելու ռիսկը ևս շատ ցածր է։ Պատվաստված անձը, ով արդեն ստացել է պատվաստանյութ ամբողջական և անցել է արդեն համապատասխան ժամկետը, նշենք 14 օրը, տվյալ անձի վարակվելու հավանականությունը ևս շատ ավելի ցածր է, քան այն անձինը, ով չի պատվաստվել։ Հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնող կարգավորումները գործելու են աշխատող քաղաքացիների համար, քանի որ ըստ հետազոտությունների արդյունքների ամենից հաճախ կորոնավիրուսային վարակով հիվանդանում են 25-ից 55 տարեկան մարդիկ։ Նոր կարգավորումները դեռ չեն տարածվի ուսանողների վրա։ Աննա Ղազարյան, Ազատ լուրեր։